Լավ, եւս մեկ անգամ առավել ընդհանուր կերպով փորձենք հասկանալ, թե ինչ էր կատարվում երեկ եւ ինչ կարող է կատարվել այսօր եւ ընդհանրապես որոնք են այն հանգամանքները, որոնք մենք առաջին հայացքից չենք նկատում։ Առաջին հերթին նախ հարց է առաջանում շատերի կամ գուցե բոլորի մոտ, թե ինչու գլխավոր շտաբը սպասեց 3-ից 4 ամիս եւ հետո միայն խոսեց։ Գլխավոր շտաբը չէր խոսում պատերազմի ժամանակ, գլխավոր շտաբը չէր խոսում պատերազմից հետո, գլխավոր շտաբը խոսեց այն պահին, երբ եղավ Իսկանդերների մասին հարցազրույցը եւ երբ եղավ հրաման ազատելու պաշտոնից, վայրացրած պաշտոնից Տիրան Խաչատուրյանին, որը գլխավոր շտաբի պետի առաջին տեղականն էր եւ որին ազգային հերոսի կոչում էր տվել Նիկոլ Փաշինյանը եւ որը եղել էր հարավային ուղղության, այսինքն Ջաբրայելի եւ Կուբատլուի հրամանատարը եւ որի հրամանատարության ներքո այդ տարածքները խայտառակորեն հանձնվել էին թշնամուն։ Ինչն էր ինչը ծառայեց առիթ կամ ինչու ստացվեց այնպես, որ գլխավոր շտաբը հանդես եկավ հրաժարականի պահանջով միայն ընդամենը 3։ Այստեղ կարծում եմ որ պիտի շատ օբյեկտիվ լինենք եւ ամենասկզբից ասեմ, որ այդ պահանջը ես սատարում եմ եւ կարծում եմ բոլոր մարդիկ, ովքեր հարգում են իրենց, պետք է սատարեն, ովքեր իրենց համարում են հայաստանցի, հայ, սփյուռքահայ եւ ոչ միայն հայ, բայց նաեւ հայաստանցի, պետք է սատարեն այդ պահանջը։ Բայց փորձենք շատ օբյեկտիվորեն վերլուծել եւ որպեսզի օբյեկտիվ լինենք process-ներում եւ հասկանանք, թե ինչ է կատարվում։ Կատարվում է հետևյալը, հիմա ինչպես է ձայնը։ Լավ է, հիմա ավելի։ Կատարվում է հետևյալը, որ զինվորականները գտնվում էին Նիկոլ Փաշինյանի ամբողջական իշխանության ներքո, ամբողջությամբ ենթարկվում էին նրան, հանդիսանում էին զինվորականներ, ասելով նկատի ունեմ բարձր ղեկավարությունը, հանդիսանում էին նրա կամակատարները եւ կատարում էին բոլոր հրամանները եւ պատերազմի համար պատասխանատվություն կրում են իրենից հետո նախ եւ առաջ, բայց իրենից հետո իհարկե հենց զինվորականների ղեկավարությունը եւ հատկապես գլխավոր շտաբը եւ հատկապես գլխավոր շտաբի ղեկավար Օնիկ Գասպարյանը։ Սա պիտի արձանագրենք եւ այստեղ պիտի երկրորդ կարծիք չլինի։ Սպասեցին երկար ժամանակ, որ նույնպես անթույլատրելի էր, եթե պատերազմի ժամանակ տեսնելով ինչ է կատարվում եւ անգամ իրենք հաճախ այդ հրամանները տալով եւ օրինակ Տիրան Խաչատրյանի պարագայում ինքը կատարել է այդ հրամանները, ինքն է նահանջել, ինքն է հանձնել այդ շրջանները, իր պատասխանատվությամբ է տեղի ունեցել եւ դրանից հետո ինքը հրաժարական չտվեց եւ ընդունեց ազգային հերոսի կոչումը անգամ այդ օրերին։ Դա արդեն լավ չի խոսում զինվորական հրամանատարության մասին։ Արձանագրենք, կամակատարներ են եղել, վախկոտի պես են իրենց պահել, զինվորականի պատվին, արժանապատվությանը համապատասխան չեն եղել, երբ սովորական զինվորները եւ բանակը, մենք խոսում ենք հիմա բանակի ղեկավարության մասին, բայց այս պահին ես ուզում եմ խոսել բանակի մասին, բանակը կռվել է հերոսաբար, բանակը իրեն դրսևորել է հերոսաբար եւ բանակը չի պարտվել։ Պարտվել է քաղաքական ղեկավարությունը, ինչպես նաեւ բանակի ղեկավարությունը։ Միայն եւ այդտեղ կանգնում է պարտությունը։ Մինչև ներքև պարտությունը չի տարածում, որովհետև բանակը կռվելու էր եւ հաղթելու էր, եթե չլիներ այդպիսի պարտություն։ Հիմա երկու պատճառ է բերվում, երրորդ պատճառի մասին ես եմ խոսել, առաջին պատճառը, որ Իսկանդերները վարկաբեկեց եւ հենց վարկաբեկելուց անմիջապես հետո ես ինքս ասացի, որ ռուսները դա չեն կարող ներել, որովհետև իրենց համար ազգային եւ պետական հպարտության աղբյուր է ռուսական զենքը, հատկապես բալիստիկ տակտիկական ամենակարևոր թերևս հրթիռային համակարգերից մեկը, եթե ոչ ամենակարևորը, դա լուրջ հարված էր Ռուսաստանի իմիջին եւ ասացի, որ ռուսները կփորձեն պատժել, բայց ռադիկալ քայլերի չեն գնա։ Ինչու չեն գնա,
Ինչու չէին գնա, որովհետև այսօր այո, սարսափելի բան արեց ինքը ռուսներին վնասելով, բայց դա արեց իր հիմարությամբ եւ նեղ անձնական խնդիրներ լուծելով, գուցե եւ ճշմարտություն բացահայտեց, գուցե եւ լիովին սուտ խոսեց, բայց տեսանք, որ ռուսական պաշտպանության նախարարության պաշտոնական ներկայացուցիչը ամբողջությամբ հերքեց, որ ընդհանրապես Իսկանդեր է կրակվել, եւ այստեղ արդեն եւ ծաղրեցին իրեն եւ վիրավորեցին եւ վիրավորանք արտահայտեցին, բայց մյուս կողմից ինքը դա արեց զուտ անձնական խնդրով, որպեսզի ցույց տա, որ Սերժի ժամանակ ձեռք բերված զենքը խոտան է, երկրորդ հերթին չեմ բացառում, որ ցանկացավ ռուսներին կսմթել ուղակի, որովհետև շատ ստորացված է հավանաբար իրեն զգում, որովհետև կատարել է նրանց բոլոր պատվերները եւ ցանկությունները եւ շարժվել է նրանց պլանի համեմատ, եւ ինքը ունի այդպիսի հատկություն խայթելու, թեթև խայթելու նրանց, որոնց արժեք ինքը ստրկաբար ծառայում է եւ ծառայություններ է մատուցում։ Իհարկե բացի Ալիևից, միայն Ալիևին չի խայթում, որովհետև հավանաբար Ալիևը իր վրա շատ ավելի մեծ լծակներ ունի, քան Ռուսաստանի ղեկավարությունը։ Եվ երկրորդ հանգամանքը դա այն է, շատ կարևոր հանգամանք, որ Տիրան Խաչատրյանին ազատելը զինվորականությանը մեսիջ հղեց, որովհետև սա հիմար է, չի հասկանում, որ իր հենարանը, միակ հենարանը մնացել էր զինվորականությունը, որ ԱԱԾ-ով եւ ոստիկանությամբ ինքը չի կարող շարունակել պաշտոնավարել, որ դրանք շատ թույլ օղակներ են, հատկապես ոստիկանությունը։ Ոստիկանությունը շատ ուժեղ օղակ է անձն ժողովրդին ջարդելու համար եւ այն միշտ օգտագործվել է։ Բայց ազգային անվտանգությունը ռեպրեսիվ մեքենա է առանձին քաղաքացիների, քաղաքական գործիչների դեմ օգտագործելու համար այնպիսի ռեժիմներում, ինչպիսին եղել են Հայաստանի 3 ռեժիմները եւ սրա խայտառակ ռեժիմը, բայց ազգային անվտանգությունը երկրում իրավիճակ փոխելու առումով ընդհանրապես որևէ ուժ չունի որևէ տեղ, եւ ամենակարևոր գործիքը բանակն է եւ գործոնը։ Եվ ինքը գնաց բանակը կազմաքանդելու ճանապարհով, դրանից հետո բանակի ղեկավարությունը, որի վրա ինքը հենվել էր, սկսեց զոհաբերել բանակի ղեկավարությանը։ Եվ բնականաբար Տիրանին փոքրիկ անհնազանդության համար հեռացնելով, Մեսի չղեց բանակի ղեկավարության եւ մասնավորապես գլխավոր շտաբին, որ հերթը իրենց էլ է հասնելու, որ իրենց արչեւ ինքը չունի որևէ պարտականություն։ Այստեղ ինձ գրում են, որ ձայնի հետ խնդիր կա, ես չգիտեմ, 1 վայրկյան, եթե թույլ տաք փորձեմ հասկանալ, բավական բարդ խնդիր է։ Չգիտեմ, որևէ բան կարծում եմ անել հնարավոր չէ։ Ինչևէ վերադառնանք թեմային եւ բանակի ղեկավարությանը նաեւ ինքը նույն մեսիջը հղել է բավական երկար ժամանակ, որովհետեւ ինչպես ես եմ լսում, որոշ քրեական գործեր կան հարուցված դավաճանության հոդվածներով որոշ հրամանատարների նկատմամբ, նրանց հանդեպ, որովհետեւ ակնհայտորեն փորձում է բնականաբար դավաճանություն տեղ է գտել, չէ, բոլորը դա հասկանում են։ Պետք է գտնել քավության նոխազներ, եւ քանի որ ինքը երբևէ չի ստանձնելու պատասխանատվություն եւ ինքը դրանում շատ անկեղծ էր, քավության նոխազ դարձնում է զինվորական ղեկավարությանը։ Եվ դա կատարյալ քաղաքական հիմարություն է, որը անում են միայն կատարյալ ապուշները։ Եվ իհարկե ինքը այդպիսի ապուշություն արել է եւ զինվորականությունը բնականաբար գնաց այդ քայլին։ Երրորդ տարբերակը, որը ես լսել եմ բավական վստահելի եւ ծանրակշիռ աղբյուրից, դա այն է, որ նախորդին եղել է հանդիպում իր եւ գլխավոր շտաբի միջեւ, որի ընթացքում եւ այդ մասին ես երեք հայտնեցի, որի ընթացքում փոխանցել է ինքը գլխավոր շտաբին Ռուսաստանի խոսքերը եւ մեսիջը, որ հայկական բանակը այսօր պետք է վերակազմավորվի եւ վերաձևվի ռուսական ցանկությունների եւ որոշումների համեմատ, ոչ սպառազինությունները պետք է գնվեն եւ ձեռք բերվեն միայն Ռուսաստանից եւ ըստ ռուսական պլանների եւ որոշումների, մի խոսքով կատարյալ Հայաստանի բանակի կատարյալ ինքնիշխանության եւ ինքնուրույնության կորուստ,
որի արդյունքում ասում են, որ վերջապես բոլոր այլ հանգամանքները մեկտեղ բերելով գլխաշտաբի ղեկավարությունը որոշել է այլևս չենթարկվել ապօրինի իրավիճակին եւ պահանջել հրաժարականը։ Դժվար է ասել, թե հատկապես այս երրորդ վարկածը եւ տարբերակը որքանով է համապատասխանում իրականությանը, ես հակված եմ դրան նույնպես մասամբ գոնե այս պահի դրությամբ տեղեկատվության բավական սահմանափակվածության պայմաններում հավատալու, բայց առաջին երկուսը իմ համոզմամբ բավական ճշգրտորեն համապատասխանում են իրականությանը։ Հիմա Ռուսաստանը չէր դրթի գլխավոր շտաբին հեռացնելու սրան իշխանությունից, որովհետև այո վարկաբեկել է իրենց զենքը եւ եղած է, բայց պատժելու համար հեռացնել մեկին, որը կատարում է Ռուսաստանի եւ Ադրբեջանի պայմանավորվածությունները անխտիր եւ անվերապահորեն եւ եղել է Հայաստանի առաջնորդներից ամենա խստորեն Ռուսաստանին հպատակվողը, ինքնակամորեն եւ մոլեգնորեն եւ միաժամանակ խաղացել է դեր իբրև թե ինքը պրոարևմտյան է, թեթև կեղծ ֆեյք կսմթոցներով Ռուսաստանի հասեին, բայց իրականում ամեն անգամ երթումներ տալով հավատարմության էթում եւ հրապարակային Ռուսաստանին, նաեւ հիշում եք Միացյալ Նահանգներին ուղղված խստագույն քննադատությունը, որ հպարտացավ, որ իրենից առաջ որևէ մեկը չի քննադատել այդպես Միացյալ Նահանգներին, եւ մնացած բոլոր հանգամանքները ներառյալ Սիրիա հայկական զորախմբի ուղարկելը ռուսական դրոշի ներքո, այս ամենը հաշվի առնելով եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ դեռ խնդիրներ ունի Մոսկվան Ադրբեջանի հետ լուծելու Հայաստանում, ես չեմ կարծում, որ կորոշեին միայն Իսկանդերների պատճառով կամ դրա հանուն զոհաբերել սրան։ Իմ խորին համոզմունքն է, որ զինվորական ղեկավարությունը հասկացել է, որ գլուխներ են թռչելու եւ իրենք պատասխանելու են մի բանի համար, որի գոնե առնվազն հեղինակը հանդիսանում է սա եւ որոշել են գնալ այս քայլին այսքան ուշ։ Ես դրա նախորդին բնականաբար առանց իմանալու հայտարարության մասին խստագույն քննադատության ենթարկեցի Օնիկ Գասպարյանին եւ ճիշտ արեցի եւ մնում եմ իմ կարծիքին նրա անձի նրա կերպարի վերաբերյալ, բայց կրկնեմ պիտի ասեմ, որ կատարելապես ամբողջապես եւ անմնացորդ սատարում եմ նրա եւ գլխավոր շտաբի որոշումը պահանջել հրաժարական։ Պետք է ամեն ինչին նայել հատվածաբար, ընդհանուր պատկերը երբևէ բաց չթողնել տեսադաշտից, բայց նայել հատվածաբար եւ այդ ժամանակի կտրվածքում։ Եվ այս ժամանակի կտրվածքում կոնկրետ գլխավոր շտաբը արել է ճիշտ եւ ձեռնտու քայլ ձեռնտու ժողովրդին։ Դա անպայմանորեն ձեռնտու է նաեւ իրենց, բայց ինձ չի հետաքրքրում ձեռնտու է դա իրենց թե ոչ, դա ձեռնտու է ժողովրդին։ Սրա հեռանալուց հետո այլևս պետք է մտածել արդեն մնացած քայլերի մասին։ Այս պահի դրությամբ գլխավոր շտաբը կատարել է ճիշտ քայլ։ Հիմա գանք գլխավոր շտաբի մնացած քայլերին։ Պետք է ասեմ, որ ըստ իմ ունեցած տեղեկությունների գլխավոր շտաբը հայտարարությունը գրելիս, պահանջը գրելիս հրաժարականի, խորհրդակցել է իրավաբանների հետ։ Այսինքն, անգամ այդտեղ են վախկոտություն դրսևորել գեներալները եւ այնպես են արել, որպեսզի հրաժարականը պահանջելը ձախողելու պարագայում իրենք քրեական հետապնդման ենթարկվելիս չդատվեն հեղաշրջման մեղադրանքով, որպեսզի նաեւ դա, ինչպես գիտենք, Հայաստանում մոլուցք կա փոխանակ սեփական երկրի դարդերով ապրելու եւ խնդիրները լուծելու դրսին նայելու եւ նայելու թե հարևանները ինչպես են, ինչ են խոսում, ինչ են ասում կամ ընդհանրապես աշխարհը, եւ որպեսզի նաեւ աշխարհում դա չպիտակավորեն որպես հեղաշրջում, արել են այնպիսի մի հայտարարություն, որը իրականում ամեն ինչ է բացի հեղաշրջումից ռազմական կամ հեղաշրջման փորձից։ Չնայած դրան իրենց հակառակորդը լինելով ոչ թե գյուղացի, այլ գեղացի կամ գեղցի, որոնք տարբեր բաներ են շատ, եւ ես այդ բառերը աշխատում եմ հրապարակայնորեն չօգտագործել, բայց դրան փոխարինող այլ բառ չեմ գտնում, այդպես էլ ցավոք սրտի, լինելով պնդաճակատ, հաստաճակատ եւ անուղեղ գեղցի, գնաց մինչև վերջ եւ հայտարարեց, որ դա ռազմական հեղաշրջման փորձ է։ Եվ իհարկե էլի հիմարություն արեց սեփական շահերից դատելով, ելնելով, որովհետեւ տեսանկյունից, որովհետեւ գլխավոր շտաբում եթե անուղեղներ չեն նստած, ապա շատ լավ հասկացան, որ եթե իրենք տապալեն նրան հեռացնելու գործը իշխանությունից, ապա իրենք բոլորը հայտնվելու են բանտերում։ Եվ դա իրոք այդպես է։ Եթե սա հրաժարական չտվեց եւ չհեռացավ,
գլխավոր շտաբը հայտնվելու է բանտերում, չնայած որ խափեությամբ խափեպա սուտ խոստում տվեց կողմնակի 3 հանրահավաքի ժամանակ, ասելով թե բոլորը թող շարունակեն ծառայությունը, ինքը պահանջում է միայն Օնիկ Գասպարյանի հրաժարականը կամ որպեսզի նախագահան ստորագրի։ Տեսանք, որ նախագահան չի ստորագրում։ Պետք է զինվորականությունը հասկանա, որ իրենք շատ անգրագետ են գործում, բանակի ղեկավարությունը ավելի շուտ, շատ անգրագետ են գործում, հրաժարական պահանջելը իրենց դնում է ծայրահեղ հարվածի տակ եւ միևնույն է իրենց հավասարեցնելու են հեղաշրջման փորձ կատարողների ռեժիմը եւ իրենք միաժամանակ որևէ գործողություններ չեն արել, որպեսզի այդ հրաժարականի պահանջը բավարարվի։ Խոսակցություններ, հանդիպումներ, թերևս այո, ճնշում, թերևս այո, բայց գործել են խիստ անգրագետ։ Ես վստահ եմ, որ իրենք երբևէ որևէ գրականություն ոչ կարդացել են, ոչ գաղափար ունեն, թե ընդհանրապես քաղաքական process-ները նման իրավիճակներում ինչպես են ընթանում եւ որոնք են դրանց կանոնները։ Կան կանոններ, որոնք եթե խախտվում են, ապա զինվորականության պահանջով, այսպես ձևակերպեմ, քաղաքական իշխանության հեռացումը տապալվում է եւ քաղաքական իշխանությունը հաղթում է զինվորականությանը։ Դա եզակի դեպքեր են, բայց այդպիսի դեպքեր եղել են, երբ զինվորականությունը գործել է անգրագետ, մեկ, երկրորդ, երբ զինվորականության շարքերում տեղի ունեցել դավաճանություն եւ այդ փաստի մասին հայտնի է դարձել քաղաքական իշխանություններին, եւ երրորդ, երբ ժողովուրդը ամբողջությամբ սատարել է քաղաքական ղեկավարությանը։ Հայաստանում ժողովուրդը տեսանք նաև երեկվա հանրահավաքից եւ կապ չունի թե ինչպես էին նկարել իր կողմնակիցները, քիչ հետևորդներ ուներ, թեև այնուամենայնիվ շատ էին եւ ամոթ է որ անգամ այդքանը կային, բայց ժողովրդական սատարում սա չունի։ Ուրեմն այդ մի կետը դուրս եկավ մեջտեղից։ Դավաճանություն տեղի չի ունեցել, որովհետեւ գործողություններ ինքնին տեղի չեն ունեցել, որոնք կարողանար կանխել սա։ Այսինքն դավաճանությունը նկատի ունեմ զինվորական ղեկավարության շրջանում իրենց մտադրությունը որևէ մեկը չի դավաճանել, որովհետև իրենց մտադրությունը որևէ առարկայական տեսք այդպես էլ չի ստացել բացի հրաժարականի պահանջից։ Եվ երրորդը իրենք գործում են շատ անգրագետ։ Այստեղ կարող է տեղի ունենալ պահանջի չբավարարում, եթե փորձենք մեղմ արտահայտվել։ Սովորաբար ինչ է տեղի ունենում նման պայմաններում այլ երկրներում կամ նմանատիպ պայմաններում։ Զինվորականությունը կատարում է երկրի անվտանգությունը ապահովելու նպատակով կամ առանձին քաղաքական առաջնորդների, որոնց հրաժարականը պահանջում է, անվտանգությունը պաշտպանելու նպատակով կատարում է ձերբակալություններ, անվտանգությունը ապահովելու նպատակով կամ մեկուսացնում է մարդկանց, եթե նրանց մեղադրում է դավաճանության մեջ երկիրը կործանման տանելու մեջ եւ հայտարարում է ընտրությունների մասին սովորաբար, եթե հիմար զինվորականներ չեն եւ չեն ասում, որ իրենք են կառավարելու քաղաքական ընտրությունների մասին որոշակի ժամկետից հետո իրավիճակը կանոնանալուց հետո։ Տարբեր տարբերակներ կան, հիմա ես մանուկների մեջ արդեն չեմ ուզում մտնել, բայց հիմնական մեխանիզմները սրանք են։ Նախ արվում է, հետո արվում է հայտարարություն, գործողություններ են արվում։ Հայաստանում եւ այդպիսի գործողությունները երբեմն պիտակավորվում են որպես ռազմական հեղաշրջում, երբեմն ոչ։ Եվ ուզում եմ ընդգծել, երբեմն ոչ։ Եվ դրան անպայման նույնպես հիմա կանդրադառնամ, թե ինչպես է միջազգային հանրությունը ընդունում նման իրավիճակները եւ որակում նման իրավիճակները։ Հայաստանում տեղի չի ունեցել ոչ մեկը եւ ոչ մյուսը, եւ սա կոչել ռազմական հեղաշրջում կամ ռազմական հեղաշրջման փորձ որևէ կերպ չի կարելի։ Եվ փաստը, որ իրավաբանների հետ խորհրդակցելով են գրել տեքստը, ապացուցում է, որ իրենք մտածել են, որ որևէ կերպ սա անգամ չպետք է նման լինի հեղաշրջման եւ հեղաշրջում չպետք է էլ լինի։ Ես զարմանալի է, որ հայտարարությունը անելով ստեղծել են մի իրավիճակ, երբ կիսատ հղի իրավիճակ է։ Երբ իրենք քայլ են արել, Ռուբիկոն են անցել, երբ ժողովուրդը ոտքի է կանգնել, երբ ընդդիմության երկու հիմնական ճյուղերը, մեկը 17-իստները եւ մյուսը ազգային իսկական մաքուր ուժերը ոտքի են կանգնել, այսինքն ամբողջ երկիրը եւ հասարակությունը ներսից ցնցվում է։
Եվ բանակը դեռևս ոչինչ չի արել։ Եվ առավոտվա դրությամբ որևէ բան գիշերը նշանակալի չի կատարվել։ Սա նշանակում է, որ զինվորական ղեկավարությունը չի հասկանում, թե ինքը ինչ է անում, թե վստահ են, որ շատ վստահ եւ համոզված են, որ իրենք ճիշտ են գործում։ Իրենք պետք է հասկանան, որ իրենք բացառիկ շանս են տալիս արդեն իրենց հակառակորդին, որը մեղադրվում է ազգային դավաճանության մեջ շատերի կողմից, հաղթելու իրենց։ Դրա արդյունքում Հայաստանում իրենք բոլորը դատապարտվելու են, վատ են ավարտելու շատ, եւ դրանից հետո, եթե իրենց կողմից հեռացնելը սրան քաղաքական ճանապարհով, խաղաղ ճանապարհով չհաջողվեց, այո, սկսվելու է դա արդեն պիտակավորվել որպես իրոք հեղաշրջում, որովհետեւ պարտվողներին արդեն սկսում են քննադատել։ Իսկ եթե հաջողվի հասնել հրաժարականին, ապա սա որևէ կերպ, որևէ մեկի կողմից, հատկապես արևմուտքի կողմից չի որակավորվելու որպես հեղաշրջման փորձ կամ ռազմական հեղաշրջում։ Սա անվիճելի է։ Եթե սա հրաժարական տվեց, չի որակավորվելու որպես հեղաշրջման փորձ։ Ես սրա լավագույն ապացույցներից մեկը Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի խոսնակի պաշտոնական հայտարարությունն է, որտեղ կա մի նախադասություն վերջին պարբերությունում, որում ասվում է, որ բանակը եւ ռազմական ղեկավարությունը պետք է մոտարապես են մեջբերում, պետք է ժողովրդավարության հիմնական սկզբունքին հավատարիմ մնա, որն է չխառնվել քաղաքականությանը։ Ես նրանք շատ ստանդարտ խոսքեր են, որոնք աշխարհում տեղի ունեցած բոլոր նման իրավիճակներում եւ շատ ավելի խիստ իրավիճակներում Միացյալ Նահանգները կիրառել է եւ համաձայն Միացյալ Նահանգների քաղաքական մշակույթի, ինչպես նաեւ տարբեր կանոնակարգերի եւ իրավական մեխանիզմների պարտավոր է կիրառել ըստ էության։ Եվ ես ուզում եմ մի օրինակ բերել։ Ընդհանրապես ռազմական հեղաշրջումները եւ հեղաշրջումները Միացյալ Նահանգների տարբեր օրինական ակտերի եւ հատկապես պետդեպարտամենտի ուղեցույցների համաձայն եւ արտաքին քաղաքականության դոկտրինի համաձայն պետք է դատապարտվեն ամենուր եւ ամենտեղ եւ այլևս չպետք է սատարվեն այն երկրները եւ կամ նրանց իշխանությունները, որտեղ տեղի են ունեցել ռազմական հեղաշրջումներ եւ իշխանության են ռազմական հեղաշրջում կատարողները կամ ընդհանրապես հեղաշրջում կատարողները։ Եվ հենց այդ պատճառով շատ հաճախ որոշ երկրներում, որտեղ տեղի է ունենում իշխանության փոփոխություն զինվորականների մասնակցությամբ, Միացյալ Նահանգները, եթե դա բխում է Միացյալ Նահանգների եւ Արևմուտքի շահերից, այդ դեպքերը չեն որակում հեղաշրջում կամ ռազմական հեղաշրջում կամ ընդհանրապես այլ տիպի դատապարտելի իշխանափոխություն։ Լավագույն եւ ամենաթարմ օրինակը Եգիպտոսն է, որտեղ ժողովրդականորեն ընտրված, բայց ծայրահեղական եւ ըստ էության ահաբեկչական կազմակերպության ղեկավար հանդիսացող, քաղաքական ղեկավար հանդիսացող նախկին նախագահ Մոհամմադ Մուրսիին այսօրվա նախագահ գեներալ Սիսին հեռացրեց իշխանությունից հենվելով բանակի վրա եւ ինքը այն ժամանակ միայն բանակի ղեկավարն էր։ Եվ Միացյալ Նահանգները Եգիպտոսում կատարված իրադարձությունները չբնութագրեց որպես ռազմական հեղաշրջում, որովհետեւ Միացյալ Նահանգները հասկացավ, որ իշխանությունից Եգիպտոսում հեռացվել է վտանգավոր մի մարդ եւ ուժ եւ իշխանություն է գալիս քաղաքացիական ռազմական իշխանություն, որը աշխատելու է արևմուտքի հետ, որը դեստրուկտիվ օրակարգեր չի ունենալու գոնե տեսանելի ապագայում։ Եվ սա լավագույն եւ ամենաթարմ օրինակներից է, բայց օրինակները տասնյակ են, որոնց վրա հիմա չարժե ժամանակ ծախսել։ Սա նշանակում է, որ Հայաստանում գեներալները չպետք է իրենց պահեն էլի նապաստակային մտածողության շրջանակներում եւ առյուծ կտրեն միայն ենթակաների կամ պարզ քաղաքացիների կամ զինվորների նկատմամբ, պետք է հասկանան, որ իրենք քաղաքական շատ լուրջ քայլ են կատարել եւ այդ քայլից չկա վերադարձ։ Եվ ամեն բան վճռվելու է առաջիկա առավելագույնը 24 ժամվա ընթացքում։ Եվ 24 ժամից պարզ կլինի, եթե անգամ որևէ կտրուկ բաներ չլինեն, թե պահանջը գնում է դեպի աղբանոց, դրա հետ նաեւ Հայաստանում քաղաքացիական ազատությունների վերջին նշույլները, թե ժողովրդի կողմից մերժվածը եւ ժողովրդին վաճառածը ինքն է մերժվում եւ հեռանում է ռազմական ղեկավարության ճնշման ներքո։
Սա շատ կարևոր հանգամանք է։ Զինվորականները պետք է հասկանան, որ իրենք ՀԿ չեն, հասարակական կազմակերպություն չէ գլխավոր շտաբը, որ իրենք բարեգործական հիմնարկ չեն, որ իրենք անգամ բարձրագույն տեխնոլոգիաների նախարարություն չեն, իրենք այսօր Հայաստանի կարևորագույն մարմինն ու օղակն են, եւ եթե իրենց պահանջը չեն պնդում եւ քաղաքականապես գրագետ չեն գործում, իրենք ձերբակալվելու են ազգային անվտանգության կողմից եւ ոստիկանությունը սկսելու է ջարդել ժողովրդին եւ բողոքողներին։ Եվ այն տեսանյութից, որ երեք տարածվեց, որում վարչապետի աթոռը զավթածը պատշգամբից իրեն վիրավորող իրեն ընդդիմադիր քաղաքացուն ասում է քո հետևից կգան, դա իսկական Նիկոլ Փաշինյանն է, եւ դա ուղերձ չէ մեկ անձի, դա ուղերձ է ողջ հայ ժողովրդին, որովհետեւ սոցիոպաթիան որպես հոգեկան հիվանդություն, որպես հոգեգարություն ենթադրում է ասել լիովին մի բան, ասել որ ամեն մարդ քո եղբայրն է, որ ժողովուրդը քո ընտանիքն է, որ դու պաշտում ես նրան, որ որևէ բռնություն պետք չէ եւ անել ճիշտ հակառակը։ Երբ սեփական անձին հակասում են կամ հակադրում են եւ ոչնչացնել ամեն ինչ։ Հայտարարությունը այն մասին, որ վերջը եկել է Թավիշի, դա նշանակում է, որ այլևս ձեռքերը ազատ են, որովհետեւ հիմնավորում ունի այն տեսքով, որ իբրև թե ռազմական հեղաշրջում է տեղի ունենում կամ փորձ է տեղի ունեցել, եթե ինքը հաջողի մնալ պաշտոնին, արդեն հիմնավորում է ստանում ձևական գոնե ինքը իր համար եւ դրսից մարդկանց ասելու համար, որ իր բռնատիրության հաստատումը տրամաբանական է եւ օրինաչափ է։ Եվ որևէ մեկը թող չկասկածի, որ Հայաստանում սկսվելու են խայտառակ եւ սարսափելի ռեպրեսիաներ, այնպիսի ռեպրեսիաներ, որպեսզի չեն եղել անգամ Քոչարյանի օրոք, Սերժ Սարգսյանի օրոք եւ Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք։ Սկսվելու է այդպիսի իրավիճակ, որը Հայաստանը դեռևս չի տեսել, որովհետեւ նման պարագայում, եթե հաջողվի իրեն հաղթահարել բանակին եւ բանակի ղեկավարության արգելքը, ապա այլևս որևէ զսպիչ հանգամանք ինքը չի ունենալու եւ տեղավորելու է պաշտոններում այդ թվում եւ բանակում մարդկանց, որոնք լինելու են իր բացառիկ եւ բացարձակ կամակատարները այլևս եւ չեն ունենալու անգամ Օնի Գասպարյանի կամակատարության աստիճանը, լինելու են շատ ավելի կամակատար եւ որովհետեւ այդ նշանակումը ընդունելու են, դա արդեն առաջին հիմքն է։ Հիմա պետք է վերջին անգամ ասեմ, հասկանան զինվորականները, որ իրենք Ռուբիկոն են անցել, կիսատ հղիությամբ իրենց կարիերան եւ ճակատագրերը կավարտեն բոլորովին այլ սցենարով։ Ով պետք է գա իշխանության սրանից հետո։ Սա ամենակարևոր հարցերից մեկն է, որ հիմա հնչում է։ Շատերը տեսնում են փողոցում 17-ին, այսօր հրավիրել է հանրահավաք Մատենադարանի մոտ ժամը 3-ին, ցերեկը 3-ին մի քանի ժամից, ազգային ժողովրդարական բևեռը, որը ազգային անկախ եւ չարատավորված վարկանշով եւ կենսագրությամբ ուժ է, երկու ուժերն են այսօր ըստ էության հանրային պայքար վարում։ Հայաստանի քաղաքացիները ընդհանրապես հայերը աշխարհում մեկ ունեն մի շատ տարօրինակ հատկություն։ Անչափ տարօրինակորեն կարծում են, որ ով դուրս եկավ փողոց, ով իրենց փորձեց առաջնորդել, ուրեմն նա էլ պետք է ստանա իշխանությունը։ Մինչդեռ սա սպրինտային մրցավազք չէ, սա սպորտ չէ, սա հրաձգության մրցում չէ։ Սա քաղաքականություն է, ընդ որում մեծ քաղաքականություն, որով այսօր պայմանավորված է Հայաստանի, այսինքն մի ամբողջ երկրի ճակատագիր։ Կարող են դուրս գալ 17-ը, կարող են դուրս գալ 77 ուժեր, կարող են դուրս գալ 777 ուժեր, բայց դա ամենևին չի նշանակում, որ իշխանությունը պետք է ստանձնեն նրանք։ Այն, որ այսօր Ռուսաստանը ունի գրեթե անսահմանափակ լծակներ Հայաստանի քաղաքական դաշտի վրա եւ Հայաստանի իրականության վրա, այդ թվում եւ բանակի վրա, կամ բանակի առանձին սեգմենտների վրա, դեռևս նույնպես չի նշանակում,
որ Ռուսաստանի կամքով պետք է լինի ամեն ինչ։ Լինում է այդպես, իշխանությունը նույնպես ստանձնում են այդպիսի ուժեր, ինչպիսիք 17-ն են, որովհետև ժողովուրդը հենց այդպես է մտածում, որովհետև ժողովուրդը չի հասկանում մի բան, որ ինքը ունի ուժ եւ ինքը իրականում ունի իշխանություն, որը նրանից խլում են։ Եվ ժողովուրդը չի ուզում տեր կանգնել իր իշխանությունը, ժողովուրդը մշտապես պատվիրակում է իր իշխանությունը եւ իր ուժը նրան, ով գալիս եւ ասում է ես եմ ուզում լինել քո տերը, եւ որը առավել հանդուգն է եւ որը առավել շատ է ճնշում հայ ժողովրդին։ Սա մեր ժողովրդի հոգեբանական ամենախոր արատներից մեկն է։ Մենք սա պիտի գիտակցենք։ Մենք հերիք է ինքնասիրահարված, ինքնամեծարման հիմարությունների մեջ մեր կատաստրոֆիկ ճակատագրական թերությունները չհասկանանք եւ չգիտակցենք։ Հետևաբար, եթե ժողովուրդը դուրս է գալիս փողոց, նախաձեռնությունը վերցնում է իր ձեռքը, անում է իր ուզած գործողությունները անգամ առանց որևէ առաջնորդների։ Եվ այսօր ազգային ժողովրդարական բևերը առաջարկում է այլընտրանք 17-ին։ Ժողովուրդը կարող է, եթե անպայմանորեն ուզում է հետևել մեկին, կարող է եւ պետք է գնա ԱԺԲ-ի հետևից։ Բայց եթե անգամ ԱԺԲ-ն իր քիմքին հարմար չի կամ ժողովրդի մի մասի քիմքին հարմար չի, ժողովուրդը ունի հնարավորություն, իշխանություն եւ ուժ դուրս գալու միայնակ եւ փոխելու այս իշխանությունը վերջապես եւ հետո վերափոխելու նաեւ բանակ ավելի ուժեղացնելու նպատակով, վերափոխելու սեփական կամքով, ունենալու սեփական ազգային իշխանություն, ինչու ինչպես կարող է իրեն հարգող ժողովուրդը մտածել, որ իրեն կառավարիչ պետք է նշանակեն դրսից, չէ՞ որ վերջի վերջո գոնե ձևական անկախության ատրիբուտներ Հայաստանը ունի, Հայաստանը ունի դրոշ, օրներք, ՄԱԿ-ի անդամ է, սուվերենության ձևական ատրիբուտներ ունի, որոնք շատ լավ եւ շատ կարեւոր հիմք են, դրանք փաստացի հիմքերի վրա դնելու համար։ Բայց անընդհատ զոմբիացրել, լվացվել է ուղեղները ժողովրդի եւ այսօր չկա որևէ երևակայություն։ Մարդիկ դեռևս շարունակում են տներում նստած մնալ։ Հիմա մյուս հանգամանքը ժողովուրդը պետք է անպայմանորեն սկսի մասնակցել քաղաքական գործընթացներին եւ հասկանա, որ վճռվում է երկրի ճակատագիրը։ Իրականում Հայաստանը քաղաքագիտական բոլոր ստանդարտներով այսօր հանդիսանում է failed state։ Դա մի կարգավիճակ է, որը որոշվում է սեփական տարածքի վրա ամբողջական վերահսկողություն չունենալով։ Հայաստանը չունի ամբողջական վերահսկողություն սեփական տարածքի վրա, Հայաստանից կարող են հայկական խոշոր ինքնաթիռ առևանգել մարդկանց, զինված ուժերը կազմաքանդված են, հասարակությունը պառակտված է։ Հայաստանը փլուզվող պետություն է, փլուզված պետություն է։ Failed state է, ձախողված պետություն։ Սա շտկել կարող է միայն ժողովուրդը։ Նախագահ Արմեն Սարգսյանը հրաժարվել է ստորագրել Օնիկ Գասպարյանի ազատման որոշումը վարչապետի պաշտոնը զավթացի եւ ինքը պահանջում է վարչապետի պաշտոնը զավթացի հրաժարականը նույնպես ըստ էության Արմեն Սարգսյանը միացել է գլխավոր շտաբին։ Պետք է հասկանանք, որ Արմեն Սարգսյանի դեմ ուղղված հարձակումները 17-ի ճամբարից դրանք մոտիվացված են անձնական գիծ քաղաքական մոտիվներով եւ նրանով, որ Արմեն Սարգսյանը ինչ որ պահի նախագահ դառնալուց անմիջապես հետո, գրեթե անմիջապես հետո դուրս եկավ Սերժ Սարգսյանի ռեժիմի վերահսկողության տակից։ Կային ներքին կոնֆլիկտներ, դրա մասին գիտեն քչերը, բայց նախկին ռեժիմի գլխավոր խաղացողները դրան շատ լավ տեղյակ են նաև Արմեն Սարգսյանի թիմում, այդ թիմերից դուրս մարդիկ նույնպես մի քանի հոգի տեղյակ են կամ որոշակի շրջանակ տեղյակ են։ Այդ թվում եւ ես։ Եվ քննադատելով Արմեն Սարգսյանին տարբեր բաների համար, ոչ բավարար վճռականության համար, ամենատարբեր բաների համար, պետք է դարձյալ հատվածական գնահատենք մարդկանց գործողությունները, լավին լավ ասենք, վատին վատ ասենք։ Ընդհանուր առմամբ կարելի է գնահատել բացասական, կարելի է գնահատել ընդհանուր առմամբ դրական, դա այլ խնդիր է բոլորովին, բայց այն, որ հետ պատերազմյան եւ պատերազմի շրջանում իմիջիայլոց նույնպես դրա մասին քիչ է հայտնի։ Արմեն Սարգսյանը իրեն դրսևորել է ճիշտ
եւ միակ պետական պաշտոնյան է, որի լեգիտիմությունը նախկինում կասկածի տակ էր, ապա հիմա նա ձեռք է բերում լեգիտիմություն եւ ձեռք է բերել եւ կրկին լեգիտիմությունը լեգալության հետ չի կարելի շփոթել։ Լեգիտիմությունը ձեռք է բերվում եւ կորսվում է, կարող է մի քանի անգամ ձեռք բերվել եւ մի քանի անգամ կորսվել։ Հիմա Արմեն Սարգսյանը ձեռք է բերել լեգիտիմություն եւ միակ լեգիտիմ պետական բարձրաստիճան պաշտոնյան է, քաղաքացիական, որը պաշտպանում է այսօր ժողովրդի շահերը։ Եվ այն հիմարաբանությունները, թե բրիտանական գործակալ է, սա է, նա է, Բրիտանիան է, Հայաստանը խառնում է, ամեն ինչի հետևում Բրիտանիան կամ Ամերիկան կամ չգիտեմ ովքեր են կանգնած, Մարսի կառավարությունը, չգիտեմ ինչ էր, այդ դավադրապաշտությունները, դրանք բոլորը գալիս են դրսից Հայաստանին արևմուտքից կտրելու համար։ Ես հիմա այստեղ պրո-արևմտյան քարոզ չեմ անում։ Արձանագրում ենք փաստեր, արձանագրում ենք իրականությունը։ Արմեն Սարգսյանը պահում է իրեն ճիշտ։ Այն, որ դատական օրենսգրքի փաթեթը նույնպես չստորագրեց եւ ուղարկեց համանդրական դատարան, այսինքն դատարանները ամբողջությամբ դնելու վերահսկողության տակ իշխանությանը, այդ ծրագրին դեմ գնաց Արմեն Սարգսյանը, որովհետեւ քչերն են պատկերացնում, բայց այն ճակերտների մեջ բարեփոխումները, որ առաջարկում էր այս իշխանությունը, այս ռեժիմը, ուղղված էին նրան, որպեսզի աշխատանքի ընդունվեն նոր դատավորներ իրենց ընտրած, որոնք անպայման կալանքի որոշումներ էին տալու վստահաբար եւ նաեւ դատապարտելու էին այն մարդկանց, ովքեր այս ռեժիմին դեմ էին գնալու, Փաշինյանական ռեժիմին։ Սա պիտի հասկանանք։ Սրանք են հիմնական այն խնդիրները, որոնց ես ուզում եի անդրադառնալ այս ժամի դրությամբ։ Արձանագրում ենք եւս մեկ անգամ, որ 24 ժամվա ընթացքում առաջիկա տրամաբանորեն արդեն ամեն բան պարզ է լինելու, գլխավոր շտաբը տանուլ է տալիս, թե տանուլ է տալիս երկիրը տանուլ տված է, թեև գլխավոր շտաբը ինքը մասնակցություն ունի երկիրը տանուլ տալու գործում, բայց կրկին հատվածաբար եթե նայում ենք, գլխավոր շտաբը այսօր կանգնած է ճիշտ դիրքերում, այսօր արդարացի եւ հայաստանամետ, հայամետ, ժողովրդամետ խնդիր է առաջ քաշել եւ դիրքորոշում է բռնել։ Պետք է սատարել գլխավոր շտաբին, բայց գլխավոր շտաբը պետք է հասկանա, որ իրենք Ռուբիկոն են անցել եւ այս ամենը կարող է փլվել եւ կոտրվել իրենց գլխին, եթե իրենք շարունակեն գործել ոչ գրագետ։ Եթե իրենք վախվորած եւ ստրկամիտ հոգեբանությունը շարունակեն կիրառել, այնպես ինչպես կիրառվել է պատերազմի ժամանակ։ Եվ մենք հիմա իմանալով թե ովքեր են այնտեղ, պետք է այնուամենայնիվ իրենց սատարենք կրկին անվերապահորեն, որովհետև իրենք ճիշտ գործ են անում եւ դա համարենք իրենց մեղքերի քավում։ Շատերը այս մասին չեն խոսում, որովհետև մտածում են, որ կարող է հետո լինել ռազմական իշխանություն Հայաստանում, հարաբերությունները չփչացնեն։ Ես այդ խնդիրը չունեմ։ Ում հետ որ իմ հարաբերությունները փչացած են, ում հետ փչացած չեն, ում հետ պիտի փչանան, թող փչանան։ Ճշմարտությունը պիտի ասվի, ժողովուրդը պիտի վերջապես լսի բաներ, որոնք չեն ասում, որովհետև քաղաքականության մեջ Հայաստանում իշխում է կեղծիքը անընդհատ եւ անվերջ։ Եվ մարդկանց անընդհատ սնուցում են տեղեկատվությամբ այնպիսի տեսքով, որով ձեռնտու է տվյալ ուժին։ Ես գտնում եմ, որ դա չի կարելի անել, ես գտնում եմ, որ երկիրը կորցնելու պարագայում, իսկ մենք կորցնում ենք Հայաստանը ամբողջությամբ, չի կարելի խաղալ քաղաքականություն։ Չի կարելի դիվանագիտություն խաղալ երկրի ներսում։ Չի կարելի ընդհանրապես խաղալ։ Պետք է լինել շիտակ, ուղիղ եւ ասել ամբողջ ճշմարտությունը ամեն ինչի եւ բոլորի մասին։ Եվ հետեւաբար լինելով գլխավոր շտաբի ամենասուր քննադատը, Հոնի Գասպարյանի անձամբ քննադատը շատ սուր։ Անվերապահորեն նրան սատարում եմ հիմա, թե ինչ կասեմ վաղը, ինչպես կլինի դիրքորոշումը մեր վաղը, դա կերևա վաղը իրենց գործողությունների արդյունքում։ Ժամը 15-ին, այսինքն ժամը 3-ին, Մատենադարանի մոտ, ազգային ժողովրդարական բևեռի հավաքին խնդրում եմ բոլորին մասնակցել, խնդրում եմ չանել դատարկ կոչեր, թե թող ազգային ուժերը միավորվեն, սա անեն, նա անեն, ԱԺԲ-ն անում է հավաքը, ով միավորվում է, ԱԺԲ-ն չի գնալու ուրիշներին խնդրելու, աղաչելու, պաղատելու, որովհետև աղաչելով եւ պաղատելով չեն միավորվում։ Եթե հնարավոր լիներ, դա էլ կանեինք։ Նրանք, ովքեր գտնում են, որ իրենք ուզում են լինել ժողովրդի շահերի ազգային դիրքորոշման, ամուր պետության անկախ, իրապես սուվերեն,
բազմավեկտոր քաղաքականություն, ոչ թե հակառուսական, այլ բազմավեկտոր քաղաքականության դաշտում պետք է հիմա սատարեն ազգային ժողովրդարական բևեռին։ ԱԺԲ-ն կուսակցություն չէ, ես ինքս կուսակցական չեմ, թեև հանդիսանում եմ ԱԺԲ անդամ, չունեմ կուսակցական պատկանելություն եւ երբևէ չեմ էլ ունեցել։ Բայց սա քաղաքական թև է, բևեռ է, հոսանք է, ուժ է, որին հենց հիմա պետք է սատարել, եթե դուք չեք ուզում 17-ը գան իշխանության, եւ եթե չեք ուզում այս ռեժիմը մնա, եւ եթե ուզում եք ձեր շահերը իրապես պաշտպանող ազնիվ, ամենակարևորը ազնիվ ուժ ունենա շանսեր երկրում ինչ որ բան փոխելու, որովհետեւ եթե դուք չեք կատարում որոշում, չեք ընդունում որոշում եւ չեք անում քայլեր, դա ձեր փոխարեն անելու են օտարները, եւ օտարների ձեռքով ձեզ վերադարձնելու են ժամանակաշրջաններ եւ անգամ ավելի վատ տարբերակներ, որոնց դուք տեսել եք արդեն, որոնք դուք ապրել եք արդեն։ Այսքանը, շնորհակալություն։